Ես շտապում եմ, էլի։ Ես այն ազնվորություն եմ, որը երբեք այլ մարդկանց գնահատականներ չի տալիս ասածներին, ես իմ կարծիք ասում եմ, մնում եմ իմ կարծիքին, պարզապես ափսոսում եմ, որ տղաները գնացին այդ ճանապարհով, մաքսիմալիստական, և իրենց էլ իմաց, որպես եթե իրենց ինձ ավակ ընկեր են ընդունում, սովորական մարդ են, որ հետ մեր կոնտակտը ստացվելա, խնդրում եմ ընդհանուր գործի շահերից ելնելով, դուրս գալ հացադուլից և շահունակել քննարկումները։ Քաղաքական շահ տեսնում։ Ինչ։ Քաղաքական։ Երեխեք, ես ասեցի էլի, ես մինչև մի բանում համոզված չեմ լինում, հայտարարություն չեմ անում։ Նրանք իմ տպավորությունը ես ասել եմ, ինչ իրանց մասին ասել եմ այն ժամանակ, նույն կարծիքին եմ։ Պարզապես գտնում եմ, որ Դավիթ ջան, եղբայր, թող հացադուլը գնացեք աշխատեք կառավարության հետ։ Սա ամենաճիշտ ճանապարհն է, հացադուլով ճիշտ չէ էլի։ Առաջին է ձեր առողջությանն եք վնասանում, երկրորդն էլ նույն ձեր շարժումն եք տանում ավելի… Այսպես դուք պատրաստ չեք… Ով ոնց պատրաստ չեք, ոնա… Մենք քանի մեր պահանջը պահանջի հետ հաշվի չնստեն, մենք չենք դադարեցնի, հիմա դուք ուղղակի հորդորում եք, որ թողնում… Մի վարկյան… Միգուցե պահանջը պետք է… Եթե ես… ներեղություն, եթե այդ պահանջին ես դեմ եմ, ոնց տանենք էլի, դա այդ պահանջը պաշտպանության նախարարության համար սկզբունքային է, և եթե ուզում եք իմանալ, ես էլ գտնում եմ, որ դա հազար ներեղություն տղաներից եմ խնդրում, բայց ոչ արդյունավետ պահանջը, կներեք, սա է, հիմա մենք հանցագործ չենք, ոնց Շարմազանովը մեղավոր չի, որ բոլոր հարցերում Դավիթ Պետրոսյանի նման չի մտածում, ես իրանց հարգում եմ, ընդունում եմ, գտնում եմ, որ իրանք իրավունք ունեն իրենց կարծիքն արտահայտելու, բայց եթե երկու սկզբունքային առաջարկությունից, ես իրանց ասեմ, եթե նույնիսկ 20 առաջարկից 5 կամ նույնիսկ 2-ը ընդունվեն, դա առաջընթացը, զրոյի նկատմամբ 1 ինքը արդեն առաջընթացը, և իրենց շարժումը շատ մեծ հաջողության էր հասել, շատ մեծ հաջողության, վարչապետներ ընդունել, ազգային ժողովի նախագահներ ընդունել, փոխնախագահ ուղեկ լսում, ոչ միայն ընդունել, ընդունելություն, նախ իրան շարժման արդյունքում արդեն 70 ինչ ուրեմն, ով ինչ պարտավոր ամենք շատ լավ գիտենք, պարտավոր չէին ընդունել, ով ասեք, կարող է պարտավոր էր ընդունել մեկ այլ պատգամավոր, կամ ոչ թե վարչապետը, այլ փող վարչապետը, դուք վարչապետի… Չէ, դա պատիվ չի, պատիվը նա էր, որ իրեն կարողացան երկուսը հավասարը հավասարի նստել և քննարկել։ Բայց քննարկումը, եթե արդյունք չի տվել, իրենց պահանջներ չեն ընդունվել, այդ դեպքում ինչով է մեծ առաջընթաց։ Առաջընթաց այնտեղ է, որ կառավարությունը դեռևս քննարկում է, կառավարությունը չի ավարտել, և երկրորդը, երբ որ դու գնում ես բանակցությունների և կան տարբեր շահառուներ, դու պետք է մի բան հասկանաս, որ քո բոլոր առաջարկությունները չեն ընդունվում։ Ես չեմ ասում, որ ավարտեմ, ես չեմ լսել ու չեմ տեսել մարդկության 5000 ամյա պատմության մեջ մի բանակցություն, որտեղ մի կողմը ստանում է ամեն ինչ, մյուսը ոչինչ։ Հակառակ դեպքում դա կլեր կապիտուլյացիա, ստեսնում ես։ Վրազում եմ, վրազում եմ։